որովհետև երկիրը փլատակների մեջ է ու կործանվում է երկիրը։ Բերեց Ռոբերտ Քոչարյանին, իր բոլոր թերություններով հանդերձ, այդ մարդը կարացավ երկիրը 10 տարի զարգացնել։ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյան, դա տեսել էլի դուք ես շեշտեք են, որ դատարկված 0 կոպեկ, հետո այս բոմժերը ասում են, եկա բոմժ բանից կերա, ասեք դա 0, երկրաշարժից, երկրաշարժ, բայց բոմժերը 10 տարի հետ էին ասում, երկրաշարժ, բլոկադա, պատերազմ, մեռած տնտեսություն, գոյություն չուներ տնտեսությունը, մի ժամ լույս էին ստանում, ուրախանում էին։ Ես այդ ժամանակ աշխատել եմ սոցիալական ոլորտում, ես հիշում եմ 3 ամիսը 1 էին թոշակ ստանում։ Այն էլ թոշակը թոշակ չէր, կոպեկներ, 5-6000 դրամի մասին է խոսքը։ Այդ Ռոբերտ Քոչյանի ժամանակ էր, որ եկավ 3-ը դարավ 2-2-ը 1, բան վերջը սկսեց աճել, տնտեսությունը աճել, մարդիկ մոռանում են շատ արագ։ Հիմա օրինակ երիտասարդներին, որ հարցնես, ասում են, Հուսիսային Պողոտան միշտ էլ եղել է։ Իրանք չգիտեն, որ դա Ռոբերտ Քոչյանն է սարքել։ Իսկ Ռոբերտ Քոչյանը այնքան վատ քաղաքական գործիչ է, ինքը շատ վատ քաղաքական գործիչ է, ի տարբերություն Լևոն Տեր-Պետրոսյանի։ Ինքը լավ պետական գործիչ է, բայց վատ քաղաքական գործիչ է։ Ինքը չկարացավ իր աշխատանքը ներկայացնի, որ մարդիկ իմանան, որ դա ինքն է արել։ Ես վերջին հարցազրույցի ժամանակ ինքն է խոսում, որ իմ ժամանակ խաղաղություն զոհեր չի եղել, միջդեռ պետք է ամբողջ երկիր իր PR-ը, իր կամպանիան պետք է փոխի։ Իր PR կամպանիան հիմա էլ է շատ վատ աշխատում։ Հենց հիմա իր PR կամպանիան շատ վատ աշխատում։ Շատ վատ աշխատում։ Եվ այդ մարդը ինչ անի։ Հիմա կրակն հանգես նրանց ձեռքը։ Մենք բոլորս ենք ընտրում այն միջավայրը, մեր փոխարեն ոչ մեկ այն միջավայրն ու մեր թիմը չի ընտրում։ Դե հա։ Մենք բա դե մի ասի։ Մենք պետք է մենք այդ խնդիրը պետք է լուծենք։ Կամ մենք բռնում ենք այս ճանապարհը, երկիրը հանում ենք այս վիճակից, եկեք սենց պայմանավորվենք, էլի։ Ռոբերտ Քոչյանը բերենք իշխանությունը տանք, թող այս վիճակից հանի, հետո բռնենք դատենք իրան։ Կլինի դες թե չէ։ Մի հատ փրկվենք մեր սահմանները վերակ։ Համարթ, այդ վաղ թող բաներին ադվոկատները կգան կնստեն, երկար բարակ խոսան։ Այդ ադվոկատների գործն է, բայց մի հատ էս վիճակից հանենք, հիմա նավը սուզվում է, այդ անցքերը պետքա փակել, որ նավը չսուզվի։ Ոչ սրանց վրա հույս դրել չի, սրանք անմեղսունակ մարդիկ են, սրանք ընդհանրապես կապ չունեն այս երկրի հետ։ Սրանք թալանով են զբաղված։ 2 կոպեկից փախցնեն, 2 կոպեկ ընդից փախցնեն, գրեն ջնջեն փողերն ուտեն։ Այս գործի վրա են, իրենք ի՞նչ պետություն, ի՞նչ բան, իրենք չեն մտածում այս բաների մասին։ Այն դրսում է, շատ լավ գիտեն։ Եթե երկրի մասին մտածող իշխանությունը լինի, տեսեք, Անջելա ջան, եթե երկրի մասին մտածող իշխանությունը լինի, ցեղասպանության ճանաչման գործընթացը արտաքին բանից կհանեն քաղաքական օրակարգից։ Դա արելա մեկ Լևոն Տեր-Պետրոսյանը, մյուսը արելա Նիկոլ Փաշինյանը։ Իրանք հանել են, այդ մասին չեն խոսում։ Իսկ աշխարը Իպարիտյանին ձեր դոշին դնենք։ Իսկ աշխարը ինչ ասում։ Իպարիտյանը, հա, իսկ աշխարը ինչ ասում։ Թուրքերի ձեռքերը ազատվով։ Իսկ այն ողջ աշխարհի ընկելային ես կոմենկով վազվզում էին փողային ծախսում, որ այդ հարցը չփակ, ասում էին լավ, հաստե փակենք, ընդեա բացվում, ընդե փակենք, ընդեա բացվում։